Դեբետ գետի ամենահոգ սառատափում դեբետ ավանում գարնան գալուստին երկար են սպասել։ Եվ ոչ թե այն պատճառով, որ բնության զարթոնքն են ցանկանում տեսնել, այլ որ գյուղի միակ աղբյուրի շուրջ ժամեր շարունակ ջրի իրենց հերթին սպասելիս գոնե ստիպված չեն լինի ցրտահարվել։ Դեբետ ավանի 650-ից ավելի բնակիչները 40 տարի շարունակ իրենց խմելու ջուրը միայն հուշաղբյուր կոչվող այս ծորակից են կարողանում տուն տանել։ Շատ հաճախ մեկ դույլ ջրի համար աղբյուրի մոտ անգամ ամբողջ գիշերն են անկուն անցկացնում։ Մարդիկ օրերով, ժամերով այստեղ հերթ են կանգնում մի ֆլակ ջրի համար։ Երբեմն ամառ օգոստոս ամսին ընդհանրապես հնարավոր չէ գյուղի ջուր վերցնել։ Մենք արդեն ստիպված են գնալ հարևան գյուղերի ջուր բերելու համար։ Այսօր էս գյուղի համար էս ջուրը կենսական հարց է։ Շատ վաղ ջուր չի եղել, աղի ջուր ենք խմել։ Գնացել ենք սարերի տակի ջուրա դիսկցում, բերել ենք նրանցից օգտվել։ Սառնամանիքներին, գիշերվա կեսերին, միջև ժամը 1-2-ը մենք էս ծլան ջրի տակին կայնած հերթ ենք սպասում ու շատ ժամանակ մարդիկ փոքր երեխաներին տունը թողած մեծերին հերթ են տալի, բայց իրանց փոքրերի համար մտածող չկա։ Աղբյուր եկող ջրագիծը տարիներ առաջ սեփական ջանքերով են տեղադրել։ Արդեն հնամաշ ու քայքայված երկաթից միայն ժանգոտված ջուր է հոսում։ Տարիներով քարացած այս հիմնախնդիրը լուրջ մտահոգություն է դարձել դեբեդավանում։ Հարցը լուծելու ակնկալիքով բազմաթիվ դռներ են բախել, բայց մնացել անարձագանք։ Հուսահատությունից մոլորված դեբեդավանցիները որոշում են դիմել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությանը։ Դրական պատասխան հենց տեղում և խոստումն անմիջապես գործի վերածելու պատրաստակամություն։ Դեբեդավան գյուղի բնակիչները մի քանի ամիս առաջ դիմել են Գագիկ Ծառուկյանի խմելի ջրի խնդրի լուծման հարցով, ասեմ ձեզ, որ 40 տարի գյուղը խմելի ջրի խնդրեմ ունեցել է։ Խնդրին ծանոթանալուն պես Գագիկ Ծառուկյանը անմիջապես դրական արձագանք տվեց, քանի որ Հայաստանի հեռավոր գյուղերը և սահմանամերձ բնակավայրերը միշտ էլ եղել են Գագիկ Ծառուկյանի ուշադրության կենտրոնում, և նրա աջակցությունը եղել է տարբեր նախաձեռնությունների տեսքով։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ դեբեդավանում նոր ու բարձրորակ ջրատար խողովակներ տեղադրելուն զուգահեռ նաև ջրի մի շարք ծորակներ կկառուցվեն գյուղի ամենատարբեր հատվածներում։ Ուրախությունից հուզված դեբեդավանցիները երախտագիտությամբ են ընդգծում։ Հերթական աջակցությունը դարձյալ Գագիկ Ծառուկյանի կողմից է։ Գյուղի ամենակարևոր կենսական խնդրի լուծման շնորհիվ այլևս ստիպված չեն լինի գիշեր ու զոր ջրի հերթ պահել և այսուհետ իրենց առօրյա հոգսերով զբաղվելու ժամանակ կունենան։ Շնորհակալություն ենք հայտնում, որ մեր խնդիրը ինքը անարձագանք չթողեց, արագ արձագանքեց։ Մեզ համար այսօր ճիշտ ժամանակին արված գործ է։ Երկրորդ շունչ է այս պրոբլեմը լուծում, որտեղ ջուր ու օդ եթե կա, գոյություն ու կյանք։ Սա երկրորդ շունչն է այս գյուղի համար։ Ամենակարևորը այն զգացմունքն է, որ մենք մենակ չենք, մեզի օգնող կա։ Ես ուզում եմ մեր համայնքի անունից շնորհակալություն հայտնել Բարգավաճ Հայաստանի կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանին։ Ցանկանալով հայոց աշխարհում այսպիսի բարերարներ շատ լինեն, որպեսզի հայ գյուղացու ձայնը հասնի տեղ և օգնեն իրենց ամենօրյա դժվարին աշխատանքում։ Տարիների ընթացքում պահանջները չի կատարվել, միշտ անհույս են մնացել, խոստումները լսել են, ոչինչ չի կատարվել։ Մենք իրանից շատ գոհ ենք, որ իրականանում մեր երազանքը, որ մենք ջուր ունենանք և կարողանանք մեր հոգսերը հոգալ ջրով, առանց ջրի կյանք չկա։ Մայրաքաղաքից 225 կիլոմետր հեռավորության վրա գտնվող դեբեդավանը Տավուշի մարզի ամենավերջին բնակավայրն է։ Սահմանից այն կողմ արդեն վրացական թուրքաբնակ գյուղերն են երևում։ Դեբեդավանի բնակիչների 90%-ը ադրբեջանական հայտնի ջարդերից հետո գաղթած փախստականներն են։ Հողագործություն, խաղողի մշակում, անասնապահություն, հանապազորյա հացը դեբեդավանում այս ճանապարհով են վաստակում։ Սահմանի վրա գտնվող փոքր ու թշվառ այս գյուղում շատ են խնդիրները, փոխարենը քիչ այն մարդիկ, ովքեր օգնության ձեռք են մեկնում։ Ուշադրության կարոտ դեբեդավանցիները չեն վախենում բարձրաձայն այնել, թող բարի գործերը օրինակ ծառայեն բոլորի համար։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Գիրակոսյան, Էպիկենտրոն։